Երևան քաղաք, սիրելի հայրենակիցներ, Թումանյան փողոց, կենտրոն, թանկարժեք նորակառույց, որը կեսից կասեցվել է, ոնց հասկանում եմ, շինարարությունը, 7-8 հարկ սարքելուց հետո դատական կարգով նոր հասկացել են, որ այս մարդկանց իրավունքները խախտվում են։ Եվ ինչպես միշտ տեսնում ենք, որ մեր քաղաքային իշխանությունները շատ ուժեղ են իրականացնում իրենց վերահսկողությունը։ Պատկերացրեք ինչ տհաճ է վախենալու է ապրել այս տակի շենքերում կամ առհասարակ այս բակում որևիցե շենքերից մեկում։ Քո համար տանը նստած ես և այնպիսի տպավորություն է այս ձայներից, որ երկրաշարժ է տեղի ունենում։ Եվ այս աջ կողմը արդեն այդ սարքած բանը ջարդված է։ Այսինքն հավանականություն կա, կարող է ընկնել։